Ռուսաստանն ավարտին հասցրեց թուրքական հոսքի ստորջրյա հատվածի շինարարությունը, Թուրքիան դառնում է Եվրոպայի ամենախոշոր գազային հանգույցը, հայտարել է Վլադիմիր Պուտին Ռեջեփ Էրդողանն իր հերթին Ռուսաստանի հետ էներգետիկ համագործակցության նոր էջի մասին ազդարել։ Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահները նախորդին Ստամբուլում մասնակցել են թուրքական հոսք գազատարի ծովային հատվածի շինարարության ավարտին նվիրված հանդիսավոր արարողությանը։ Թուրքական հոսքի գաղափարին, որի մասին Մոսկվան ազդարեց շուրջ 4 տարի առաջ, առաջին իսկ րոպեներից ընդդիմացան Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը։ Վաշինգտոնը թուրք-ռուսական համատեղ այդ նախագիծը գնահատեց որպես ամբողջովին քաղաքական, իսկ եվրոպական երկրները շտապեցին հնարավորինս հեռու մնալ դրանից։ Ռուսաստանը, սակայն, Թուրքիայի աջակցությամբ լծվեց նախագծի իրագործմանը։ Պուտինի խոսքերով, գազատարի առաջին խողովակաշարով ռուսական գազը կհասնի Թուրքիայի արևմուտք, իսկ երկրորդով թուրքական տարածքով կարող է հասնել հարավային և հարավարևելյան Եվրոպայի երկրներ։ Ըստ Ռուսաստանի նախագահի, նախագծի իրագործումը հնարավոր չէր առանց քաղաքական կամքի և խիզախության։ Ռեջեփ Էրդողանն ի պատասխան շեշտել է ռուս-թուրքական երկկողմ հարաբերություններում Անկարան երբեք չի առաջնորդվել երրորդ երկրների ճնշումներով։ Թուրքիայի առաջնորդի այս դիտարկմանը դահլիճն արձագանքել է. Թուրքիան հպարտանում է քեզ նոր վանկարկումներով։ Առայժմ այդուհանդերձ հստակ չէ, թե հատկապես ուր և ինչ պայմաններով ռուսաստանյան կապույտ վառելիքը կհասնի Եվրամիության տարածք, որտեղ վերջին տարիներին ընդհակառակը փորձում են հնարավորինս նվազեցնել կախվածությունը ռուսական էներգակիրներից Կրեմլի քաղաքական ազդեցությունից խուսափելու համար։ Ռեջեփ Էրդողանը մինչդեռ պատմական որակելով նախագիծը համոզմունք է այտնել, թե Եվրոպային անհրաժեշտ գազի ծավալների կեսը տեղ կհասնի թուրքական հոսքով։ Շուրջ 2 միլիարդ դոլար գնահատվող ավելի քան 900 կիլոմետր երկարությամբ թուրքական հոսք գազատարը նախատեսվում է ավարտին հասցնել արդեն հաջորդ տարեվերջին։ Սա Թուրքիային և Ռուսաստանին միավորող խոշոր նախագծերից մեկն է, որն, ինչպես նկատում են միջազգային փորձագետներն, ավելին է, քան պարզապես երկկողմ էներգետիկ նախագիծ։ Սակայն, չնայած Պուտինի և Էրդողանի ցուցադրած երկկողմ բարեկամությանը, ռուս-թուրքական հարաբերություններում կնճռոտ թեմաների պակաս չկա, ինչպես օրինակ Ռուսաստանյան S-400 զենիթ-հարթիռային կայանքների մատակարարման պայմանագիրը, Սիրիական Իդլիբում լարված իրավիճակը։ Անադոլու լրատվական գործակալության տվյալներով Անկարան ակնկալում է, որ արդեն դեկտեմբերին ամերիկյան սենատը Պենտագոնին թույլ կտա Թուրքիային մատակարարել երկար սպասված Պատրիոտ հրթիռային համակարգերը։ ՆԱՏՕ-ի կազմում դաշնակից Վաշինգտոնը, սակայն, փոխարենը Թուրքիայից պահանջում է հրաժարվել Ռուսաստանի հետ գործարքից, ինչը Մոսկվայի համար դաժան հարված կլինի, նույնիսկ եթե Անկարան ստիպված լինի փոխհատուցում վճարել։ Կրեմլն այդ գործարքը կարևորում է ոչ միայն ֆինանսական տեսանկյունից, այլև համարում է քաղաքական դաշնքի նշան, որը լրջորեն կարող է տուժել, եթե S-400-ի մատակարարումը չկայանա։ Ինչ վերաբերում է Իդլիբին, ապա այստեղ Պուտինն ու Էրդողանը պայմանավորվել են ապառազմականացնել որոշ գոտիներ, հրադադարը, սակայն, մինչ օրս ձևական բնույթ է կրում։ Ռուսաստանի վերջնական նպատակը շարունակում է մնալ Բաշար Ասադի լիակատար վերահսկողությունը երկրի նկատմամբ, այդ իսկ պատճառով, ինչպես ակնարկում է ռուսաստանյան իշխանությունը, չի հանդուրժի Սիրիայում Ասադի ռեժիմի հակառակորդների ներկայությունը, որոնք վայելում են Անկարայի աջակցությունը։